Այժմ մեր ընտանիքը գտնվում է Սվերդլովսկի մարզում, Պերվոուրալսկ քաղաքի մերձակայքում, որտեղ գտնվում է Եվրոպա-Ասիա սահմանը։ Այդ սահմանին նվիրված կոթողը, այժմ մեր ընտանիքը գտնվում է Ասիայում։ Հիմա մենք քայլում ենք դեպի Եվրոպա։ Արդեն գտնվում ենք Եվրոպայում։ Ու ինչքան էլ Եվրոպա, Ասիա, Ամերիկա, թե Աֆրիկա, աշխարհի ամենահրաշալի երկիրը Հայաստանն է ու ամենաչքնաղ քաղաքը Երևանը, որտեղ էլ մենք շուտով մի քանի օրից գնալու ենք, որպեսզի մասնակցենք մայիսի 28-ի շքերթին, հետո էլ հունիսի 7-ին կայանալիք ընտրություններին ու ինչպես մենք այժմ քայլ կատարեցինք Ասիայից դեպի Եվրոպա, հուսով եմ Հայաստանը նույնպես կկատարի իր քայլը նմանատիպ։ Թե ում պետք է մենք ընտրենք, դա գաղտնիք է։ Վայ, արդեն փակագծերը բացեցի։ Լավ, Նիկոլ 77%։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե հայ ժողովուրդը, կեցցենք մենք։